Բարև բոլորին, դուք գտնվում եք Նվերը տալիքում, ժողովուրդներ ջան, ես անչափ ուրախ եմ ձեզանից, շատ շնորհակալ եմ, որովհետև մենք հասանք 100 բաժանորդ և 100 բաժանորդի առթիվ այս անգամ իսկականից լինելու է ֆիլմ 100 բաժանորդի համար։ Ես ուղղակի ձեզանից անչափ շնորհակալ եմ, որովհետև դուք 3 ամսում, 3 ամսում հասաք 100 բաժանորդ։ Ես սկզբում շատ այդքան էլ լավ յութուբեր չէի, բայց հիմա ձեր շնորհիվ ես հասա, ժողովուրդներ ջան, 100 բաժանորդ և ես ցանկանում եմ, որ 2027 թվականին մենք հասնենք 400 բաժանորդ։ Մենք կհասնենք, որովհետև մենք ուժեղ ենք և միասին մեկ բռունցք կանենք և կհասնենք 400 բաժանորդ։ Իսկ մենք կսկսենք մեր խաղը։ Ժողովուրդներ ջան, մի քիչ կախում է իմ ինտերնետից է, որովհետև մի փոքր ինտերնետս կախում է։ Կմտնենք այստեղ, այսօր Drift Show խաղանք։ Ժողովուրդներ ջան, ես ուզում եմ ձեզ ասել, որ մի փոքր զբաղված եմ ես և չեմ հասցնում նորմալ վիդեոներ անել։ Ну, հուսով եմ ոչինչ։ Ես գումար եմ հավաքել, և ոնց տեսնում եք, ներքևում вернуться բառի տակը իմ գումարի չափն է նշված՝ 266 007 դոլար։ Ես գումար եմ հավաքում, որ ինձ Drift Show-ի ավտո առնեմ։ Կդնենք սա։ Ժողովուրդ ջան, այս ինտերնետը շատ վատ է, որ կախում է։ Ну, կարող է վիդեոյում չերևա, որ իմ ինտերնետը կախում է, բայց դե ներկա պահին իմ ինտերնետը կախում է ու դա շատ վատ է։ Բայց ոչինչ, ժողովուրդներ ջան, կարևորը վիդեոն կա։ Եվ որակով կստացվի, հուսով եմ։ Եվ ձեր թուրն էլ կգա։ Միայն ձեր թուրը գա, ինձ հերիք է, որ ձեր թուրը գա։ Դուք, ժողովուրդներ ջան, կոմենտներում գրեք, թե ձեր թուրը եկավ, թե ոչ։ Որ ես հասկանամ, թե ինչպիսի վիդեոներ են ձեզ դուրս գալի։ Ну, ժողովուրդներ ջան։ Քելեք այսպիսի պայմանը։ Հիշում եք մեր պայմանը։ Ես հաշվում եմ մինչև 5-ը, դուք հասցնում եք լայքերը դնեք և բաժանորդագրվեք։ Գնաց։ 1, 2, 3, 4, 5, 6, ну, 6։ Եթե դուք հասցրեցիք լայքերը դնել և բաժանորդագրվել, շատ լավ։ Կնայեք վիդեոն ավելի ուրախ։ Եթե չեք հասցրել, ոչինչ։ Հաշվարկից հետո էլ դուք կարող եք դնել ձեր լայքերը և բաժանորդագրվեք։ Մենք նայենք, թե մեզ ինչ նվերներ է տվել։ Ժողովուրդ ջան, ես այս խաղը շատ եմ սիրում։ Ну, Roblox-ի մեջ գտնվող խաղը, ոչ թե հենց Roblox-ը։ Roblox-ի լավը այն է, որ ինքը շատ խաղեր կա, որ ինչ խաղ ուզում ես, կարող ես մտնել խաղալ, բայց վատն էլ նա է, որ ինտերնետով է, ինտերնետով է, և դրա համար, որ ինչ-որ մի վայր եմ լինում կամ դրսում, կամ այլ տեղում, չեմ կարող խաղալ։ Եթե Brawl'i Roblox-ի ստեղծողները նայում են այս վիդեոն, խնդրում ենք ինտերնետը, ոչ ինտերնետ սարքեք, որ առանց ինտերնետ լինի, եթե նայում են Roblox-ի ստեղծողները։ Ժողովուրդ ջան, ով է սիրում Roblox։ Եթե դուք ցանկանում եք ես այս վիդեոյից հետո այս վիդեոյից հետո մի համ այդ վիդեոն գցեմ YouTube-յան ալիք, որը լինելու է Brawl-ում, ովքեր որ խաղում են Brawl, իրենց դուրը կգա, որովհետև Brawl-ում, ժողովուրդներ ջան, ինչ-որ մի ժելատին է հայտնվել, որը մենք պետք է իրեն սպանենք և մի lucky block, այդպես ասած, սունդուկ պետք է բացենք, որը ի դեպ նոր սունդուկ է, ես ընդհանրապես չէի տեսել այդ սունդուկներից։ Բայց ինձ թվում է սունդուկը այդքան էլ մեջը լավ բաներ կարող է չլինի և անկապ տանջվենք, բայց դե ես արդեն վերջին եմ հասել և ուզում եմ ձեր հետ բացել, անցնել այդ խաղը։ Օ, Ժորժ ջան, ինձ թվում է, թե մենք թազա ավտո ենք ունենալու։ Ժողովուրդ ջան, մենք կարող ենք առնել կամ էլ գումար հավաքել, սա առնենք։ Ինչ կասեք։ Ես ուզում եմ գումար հավաքել և սա առնել, ինձ թվում է ավելի լավ։ Իսկ հիմա, ժողովուրդներ ջան, վայ, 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 ժողովուրդներ ջան, մենք կգնանք, վերցնենք այս ավտոն, նուն թե այս ավտոն և կքշենք, որովհետև այս ավտոն ավելի դրիֆտի ավտո է, ինձ թվում է։ Որովհետև ես սիրում եմ այս ավտոն այս ձևի վարել։ Այ, ստացված կադրեր։ Ես հիմա ներկապային ինչ-որ մեկի հետ գանգա եմ խաղալու, բայց չգիտեմ։ Բայց քանի որ ես չեմ ցանկանում, ես դուրս կգամ և իմ դրիֆտով կզբաղվեմ։ Ժողովուրդ, ես կիրակի օրը լինելու է ֆիլմ 100 բաժանորդի արխիվ։ Եթե դուք հասնում եք 120 բաժանորդ, 120 բաժանորդ, ավելի լավ, երկու ֆիլմ դուրս կգա կիրակի օրը, եթե դուք հասնեք 120 բաժանորդ։ Եթե չհասնեք, մեկ ֆիլմ։ Ես զգուշացնեմ, որ ես, այդպես ասած, դերասան եմ, 4 տարի գնացել եմ թատերականի և ֆիլմերում եմ մի ֆիլմում եմ նկարվել, կարող է տեսած լինեք, բայց չեմ հիշում այդ ֆիլմի անունը, 2 տարի առաջ եմ նկարվել, բայց եթե ինձ տեսել ենք, անունս այդտեղ Անդրանիկ է։ Եթե տեսել եք, ուրեմն շատ լավ։ Եթե ոչ, չգիտեմ։ Եթե ոչ, ոչինչ։ Ու ես սցենարները ես ինքս եմ մտածում, օրինակ, տարբեր մարդիկ կան, որ իրենց սցենարները չեն մտածում և ուրիշն է մտածում, և բայց դե, ես իմ սցենարս եմ գրում։ Մեկ-մեկ կա, որ ես սցենարը տալիս եմ իմ ուսուցչուհուն և նա է գրում։ Ժորժ ջան, այ քիչ կան գումար հավաքեցի ես։ 290 հազար պետք է հավաքենք, որ այն մեծ ավտոմեքենան ունենանք, և դրա համար էլ ես հիմա մի փոքր արագ եմ քշում և լարված ու և շատ զարգում եմ ավտոն, շատ եմ խփում։ Երևի խմած եմ նստել ռուլին, չգիտեմ։ Մեր մարդուկը խմած է։ Էս ինչ էր անում, ժողովուրդ։ Ես մատս կնոպկից հանել եմ, բագ է։ Ինքը իրան ա քշվում։ Այ, ես ինչ կեն է, ժողովուրդ։ Վագ է մոտս։ Նու ժողովուրդ ջան, մի խաղ կա, որը Robux-ով է։ Եթե դուք ցանկանում եք, ես այդ Robux-ով խաղը առնեմ, 400 Robux, եւ խաղամ, այլի ավտոմեքենայի խաղ է։ Դուք պետք է հավաքեք մոտավոր 20 լայք, որովհետեւ դե շատ բարդ է, չէ՞։ Robux ծախսել։ Դուք է, ով որ Roblox խաղում է, հաստատ կիմանա, որ Robux-ը շատ թանկ է։ Շատ թանկ հաճույք է, այդպես ասած։ Ժողովուրդ ջան, եկեք այս կողմով ֆռանք։ Ժողովուրդ, էլ ալմազ չկա։ Սաղ կիրը ալմազները համարյա։ Այսենց, ժողովուրդ, այսպես պավարոտ ենք մտնում։ Ես ինձ, օհո։ Վերջ, ժողովուրդ ջան, մենք հիմա կունենանք մեր ավտոմեքենան։ Նու եթե կարող ենք ավելի թանկ։ Այս ինչ ավտոմեքենա է։ Ինքը գեշ է, բայց շատ բան է այդպես ասած։ Բայց սա եմ ուզում առնել։ Վերջ։ Կարող եք ինձ շնորհավորել, ես արդեն ունեմ իմ թանկանոց ավտոն։ Եկեք փորձարկենք։ Ժողովուրդ ջան, ես խոսքով ընկա եւ մոռացել էի ժամանակի մասին։ Լավն է, ժողովուրդ ջան, 2 րոպե էլ թող նկարվի։ Ժողովուրդ, այդքան էլ լավ դրիֆտ չի անում, ինձ թվում է։ Մեկ վայրկյան, ահա։ Նա քիչ հարմար է բարձր գտնվելով։ Օ, չէ, հակառակը շատ լավ է դրիֆտ անում։ Ուղղակի շատ վատ է, շատ մեծ է։ Եկեք այս ֆոնի վրա ավարտենք մեր, այդպես ասած, վիդեոն։ Բա ես քշեմ, իսկ դուք լայքեր դրեք, բաժանորդագրվեք։